Հանուն Հոր և Որդու և Հոգու Սրբու ամեն։ Անցած անգամ խոսեցինք մեղքերի 1 կամ 2 ենթաբաժիններից, այժմ շարունակենք այդ ենթաբաժինները, որը այսօր խոսենք անողոր մարդ, նենգամիտ մարդ, նախանց մարդ, կեղծավոր մարդ, այսինքն անողորմություն, նենգամտություն, նախանձություն, կեղծավորություն այդ մեղքերի մասին, թե ինչ խաղանուններ կան Սուրբ գրքից։ Սկսենք ծննդոցից։ Ճիշտ է, ինչ որ հիմա խոսելու եմ կամ ասում եմ անցած անգամ էլ, շատ մի փոքր բաժինն է, որովհետև խաղանունները շատ ավելի շատ են, եւ եթե Աստծո կամոք լինի, որ գիրք կազմվի, այդ ծավալը շատ ավելի մեծ կլինի, շատ ծավալուն կլինի։ Հիմա նայեք, եւ ոչխարներ եւ արջառներ եւ շատ ծառաներ ունեցավ եւ փղշտացիկ նախանձեցին նրան, հա, Աբրահամի մասին էր ասում։ Մենք խոսեցինք, հետաքրքիր հոգեվոր խորհուրդն եմ ուզում ասեմ, ոչ միայն աշխարհիկը, հոգեվորը շեշտեմ, ոչխարներ, արջառներ, շատ ծառաներ։ Ոչխարները, այսինքն իր ներսի այգու մեջ ինքը աշխատեց եւ շատ խոնարհություններ ձեռք բերեց Աբրահամը։ Արջառներ բանող եզի պես, հա, որ ինքը իր այգին բանող եզի պես մշակեց, հա, Աստծո իմաստությունը վերցնելու, սովորելու, կատարելու համար, նաև շատ ծառաներ ունեցավ։ Տեսեք, երբ որ Աստված մարդուն ստեղծեց, տիեզերքն ստեղծեց, հետո մարդուն ստեղծեց, ասեց, ես բոլորը տալիս եմ քեզ, որ իշխես նրանց վրա, հա, կենդանիներին, սովորներին, թռչուններին, հոգևոր խորհուրդը որ նայենք, որ իշխես ամեն մեղքի վրա, որ մեղքը քեզ չիշխի։ Եվ երբ որ Աբրահամի նման կամ Աստծո մարդկանց նման, որ իրանք վաստակում էին այդ ոչխարները, այսինքն հեզությունը, խոնարհությունը, վաստակում էին այդ արջառները, այսինքն բանող եզի նման միշտ չարչարվում էին Աստծո այգին մշակելու համար իրենց ներսում, որպեսզի այդ տապանը փրկության կառուցվեր, փղշտացիները, այսինքն նորից այդ ամբարշտությունը, հա, չարը որ կա, այդ զորությունները միշտ նախանձում են այդպիսիներին։ Եվ ինչպես բոլոր սրբերը, բոլոր Սուրբ հայրերի վարքերն է, որ կարդում ես, կյանքը կարդում ես, միշտ կողքից այդ ամբարիշտները կապ չունի, անգամ տաճարում ծառայողներն էլ սկսում էին նախանձով նայել ու դավեր էին նետում նենգությամբ, որպեսզի վնասեն նրանց, եւ այդպես էլ կար, նաեւ վնասում են, բայց Աստված պահպանում էր իրեններին։ Ինչքան էլ փորձում էին գլորել ցած գցել, ասում մեկ արդարին ես կանգնեցնելու եմ, ու նորից պահում էր ինքը բոլորին, որպեսզի արժան լինեն Աստծո արքայությանը։ Նաեւ եւ Աստված Եսավին, նաեւ ասում է եւ քո եղբայրը Հակոբը, Հակոբն ու Եսավը որ կային, Իսահակին, Հակոբը նենգությամբ նա սրբից խաբեց, հա, ծնվելու ժամանակ, եւ հետո էլ օրնությունը կորզեց, հա, հորից, դրա համար ասում է եւ քո եղբայրը եկավ նենգությամբ եւ առավ քո օրնությունը։ Հետո տեղ կա, որ էլի Հակոբի մասին, որ Աստված ասում է պատժելու եմ։ Տեսեք, Հակոբի Աստված մի նշում ենք, ճիշտ է, որովհետև ինքը վերջում նորից զղջաց այդ ամեն ինչի համար, դրա համար Աստված ընդունեց իրան եւ ներեց։ Միշտ խնդիրը բոլոր մեղքերի մեջ մեր հասկանալն է մեղքի եւ զղջալը, աղերսելը եւ Աստված ներելու է։ Այդ չի ներում նրանց, ովքեր այդ զղջումը չունեն եւ ոչ էլ աղերսում ու խնդրում են իրենց մեղքի համար։ Եվ նաեւ ասեք հետաքրքիր է Հակոբի կանայք հիշում եք, չէ՞, որ գնաց Լաբանի որդիներից կին առնելու։ Արավ Ռաքելին որ հավանեց, հա, բայց սկզբից Լիային առավ,
հետո Ռաքելին, բայց Ռաքելը չէր ծնում։ Լիան երեխաներն ունեցավ։ Ասում է Ռաքելը տեսա, որ ինքը Հակոբի համար չի ծնում, նախանձեց իր քրոջ Լիայի վրա։ Տեսեք, էլի օրինակ է մեզ, անգամ քույրերը, հարազատ քույրեր են, որ կարող է իրար նախանձեն։ Եվ Հակոբին ասում էր ինձ որդիներ պարգևիր, թե չէ ուզում եմ մեռնեմ։ Բայց մի ուրիշ տեղ կա, որ ասում արգան բացողը Աստված է։ Աստված է միշտ նայում, որպեսզի այդ արգանդը բացի եւ պարգևի։ Բայց Աստված գիտի այդ ժամանակը։ Տեսեք, հետո տվեց զավակները, հա, Ռաքելին, որտեղ այնքան աղերսեց, խնդրեց, Աստված լսեց նրա աղերսը։ Կամ մի ուրիշ տեղ եղբայրները նախանձեցին, հա, Հովսեփի եղբայրները որ կային, Հակոբի որդիները էլի, նախանձեցին նրա վրա։ Ինչու՞, որովհետև Աստված տեսողություն ուներ։ Էլի Աստծո իմաստությունն էր ասում, իսկ իրանք դեպի աշխարհն էին։ Եվ նորից նախանձում են այդպիսինները միշտ Աստծո մարդկանց ցանկանում են միշտ դավեր նյութեն, ինչպես դավեր նյութեցին Հովսեփի վրա, բայց Աստված, ինչպես միշտ ասել է, պահում է իրեններին եւ վերջում անգամ իրենները որ կան ի սկզբից եւ այդ իրանք ասում են Տեր մեղք մի համարի իրանց։ Տեսեք ինչքան սիրով եղբայրներին վերջում ընդունեց Եգիպտոսում Հովսեփը, որտեղ ինքը ոչ դավ էր պահել, ոչ նենգություն էր պահել, ոչ քեն էր պահել, ոչ ոխ էր պահել, այլ ներսով իրոք Աստծուն խնդրել էր, որ Տեր ների իրանց մեղք մի համար, իրանք չեն հասկանում, որտեղ իրոք չեն հասկանում։ Սուրբ գրքում տեղ կա անգամ շատ հետաքրքիր տեղ կա, ասում է անգամ չարագործների վրա չէ բարկանաք։ Շատ լուրջ նախադասություն է մի փոքրիկ։ Անգամ չարագործների վրա։ Բայց այսօր մեր ընտանիքները, որ մտնում ենք, մենք իրար վրա ենք բարկանում։ Պատվիրել է չարագործների վրա չբարկանանք, բայց մենք, որ ընտանիքով հանդերձ եկեղեցի ենք մտնում, կինը բարկանում է ամուսնու վրա, ամուսինը բարկանում է կնոջ վրա, հա? Եվ այդպես շարունակ։ Այսինքն մենք միշտ այդ մեղքերի մեջ ենք։ Երկրորդ Օրինաց գրքում ասում է օտար Աստծով նրան նախանձեցրին Աստծուն, Աստված միտեղ ասում է ես նախանձոտ Աստված եմ, այսինքն եթե օտար կուռքեր ես պաշտում, ոչ Աստվածներին Աստծու տեղ ես դնում եւ գնում ես պաշտում, գարշելի բաներով բարկացնում ես Աստծուն, որտեղ նրանք դևերին են զոհաբերում։ Կամ Հոբի գիրքն էլ է հետաքրքիր, չէ՞, միշտ Հոբին, հա, այդ ամբարիշտը, հարևանները, դրացիները, որ միշտ ուզում են նենց անեն, որպեսզի Աստծուց կտրեն, ասեն մի էլ օրինի քո Աստծուն, մի փառաբանի։ Հոբի գիրքում սիրուն տեղ, մի տեղ կա, ասում է, միթե պրտուն կբուսնի առանց տիղմի, կամ կնյունը կաճե առանց ջրի։ Նա դեռ իր դալարության մեջ չկտրված ամեն խոտից առաջ չորանա։ Այսպես են բոլոր Աստծուն մոռացողների ճանապարհները եւ կեղծավորների հույսը պիտի կորչի։ Պրտուն ջրերի մեջ աճող բույսը էլի, նույն կնյունն է էլի, որ վարսանակ է, պապիրուս, հա, որ ասում ունի, բույսը։ Բայց շուտ չորանում անգամ ջրի մեջ։ Նույն ձևել ասում է ամբարիշտները, որ տենց չար ճանապարհ են ընտրել։ Ուրիշ մի տեղ էլի Հոբի գրքում շատ հետաքրքիր տողեր կա, որովհետև ասում է քո անօրենությունը այդպես է սովորեցնում բերանիդ, եւ դու ընտրեցիր նենգավորների լեզուն։ Եթե մենք անօրեն կյանքով ապրում ենք, մեր բերանը դրանից արդեն աղբյուրից ստանում է, սկսում է նենգություններ դուրս տալ, բերանով արդեն։
Եվ նորից հոբը, որ ասում է, գիտեմ, ձեր խորհուրդները եւ այն նենգությունները, որ հնարել եք ինձ դեմ։ Նույն ձևի ասում է Դավիթ մարգարեն, նույն ձևի մյուս սրբերն են բոլոր։ Միշտ բոլորի հանդեպ այդ նենգությունները, դավերը նյութում են ամբարիշտները։ Այսօր էլ նույն ձևի է, մենք որ տեսնում ենք։ Անգամ եկեղեցիների մեջ, որ մենք Քրիստոսի տաճարն է, որ մտնում ենք ծառայության, անգամ ծառայողների մեջ իրար նախանձ կա, եւ այդ նախանձը հենց լինում է արդեն, սկսում է նաեւ դավերը լինել, մեկը մյուսի հանդեպ, ցավոք սրտի։ Բայց Աստված սերը, Աստված Քրիստոս ուզում է, որ ինքն է սերը, որ իր սերը մեր մեջ երբ որ լինի, այդպես բաներ էլ երբեք չի լինի։ Եվ նորից հոբը շարունակ ասում է, իսկ իմ շրթունքները անիրավություն պիտի չխոսեն, եւ լեզուս պիտի նենգություն չխորի, եւ սրտով կեղծավորները բարկություն կդիզեն։ Այստեղ էլ է շատ հետաքրքիր։ Նրանք, ովքեր այդ բարկության մեջ են միշտ, այսինքն նրանց սրտի մեջ կեղծավորություն կա։ Դրա համար այդ բարկության մեղքի մեջ միշտ գնում են։ Տեսեք Սաղմոսներում հիմա ինչքան շատ կա այդ մեղքերի մասին նորից, ասում է դու կկորցնես սուտ խոսողներին, Տերն արյուն թափող եւ նենգավոր մարդից զզվում է։ Նրա բերանը լիքն է անեծքով, նենգություններով, խաբեություններով, նենգություններով, լեզվի տակ ցավ եւ անօրենություն կա։ Ամբարիշտների համար է սա ասում։ Տերը կկտրի ամեն նենգավոր շրթունքները եւ մեծ բաներ խոսող լեզուն։ Նույն ձևի Սաղմոսներում էլի Դավիթ մարգարեն շարունակում է. ամեն մարդ զուր բան է խոսում իր ընկերի հետ, նենգավոր շրթունքներով եւ կեղծ սրտով են խոսում։ Եվ մեր կյանքի ընթացքում մեր շրջապատում են, միշտ դա տեսնում ենք, որ զուր բաներ ենք խոսում իրար հետ։ Ու անգամ ոչ թե նենգություն ենք գործում կամ դավ ենք նյութում, բայց այդ խոսելով իսկ արդեն դա դառնում է դա։ Որովհետև նրանք խաղաղություն չեն խոսում, բայց նենգավոր բաներ են մտածում երկրի վրա հանգիստ լինողների դեմ։ Ովքեր Աստծով երկրի վրա հանգիստ խաղաղության մեջ ապրում է, միշտ կողքից ամբարիշտը փորձում է, որպեսզի խանգարի իր հանգստությունն անգամ։ Տեսեք ստեղը, Սաղմոսների մեջ ասում է մի բարկանա չարերի վրա եւ մի նախանձիր անօրենություն գործողներին։ Տենց ուրիշ տեղեր կա գրածելի։ Եվ ասում է իմ անձը խնդրողները որոգայթ են լարում եւ ինձ չար ուզողներն անօրենություն են խոսում եւ ամեն օր նենգություններ են հնարում։ Էլի Դավիթ մարգարեն է ասում։ Եվ իր ամբողջ կյանքը թագավոր լինելով հանդերձ այդ դավերից էր փախնում, որ այդ դավերի հիմնական աղբյուրներն իր որդիներից էին։ Անկամ որդիներն էին ուզում։ Շատ հետաքրքիր տեղեր կա, տարբեր տեղեր, որ ինչքան սուրբ մարդիկ ուներ Աստված, մարգարեներ, Դավիթ մարգարեներ, Սամվել մարգարեներ, հա, որոնց իրանք սուրբ լինելով հանդերձ, բայց մեկ է տեսնում էր զավակները պիղծ զավակներ ունեին։ Դա էլ է շատ հետաքրքիր։ Ես չգիտեմ ինչու, ըստ իս մոտավորապես Դավիթի անունով կարամ ասեմ, որովհետև երբ որ մի մեղք գործում ես, անգամ լինելով թեկուս հետո սուրբ, այդ մեղքի պատճառի ծնունդն է դա։ Որովհետև ասում է սուրբ եղեք 1000 սերունդ կողնեն, բայց որ սենց եք 7 սերունդ անեցելու են։ Այդ անեցքը գալիս կա մի տեղից դուրս է գալիս, Աստծո անեցքն է։ Նույն ձևի հեղի քահանա կա, որ ասես դու չես դաստիարակ, այդ քո մեղքն է, որ քո որդիները տենց եղան։ Միտեղ էլի Դավիթ մարգարեն ասում է դատաստան արա ինձ ով Աստված եւ իմ իրավունքը հաստատիր
անսուրբ ազգի դեմ նենգավոր եւ անիրավ մարդիցը փրկիր ինձ։ Դա էլ մեր ամենօրյա աղոթքների, աղրսների մեջ պետք է լինի, որ միշտ փրկի մեզ ամեն օր։ Ես չեմ ասում միայն ամեն օր, ամեն պահ։ Որտեղ որ ազգներ մտնես, այդ նույն հրեականությունը, որ կար հուդայականությունը, անունով հրեա էին, բայց հրեա չէին, այդ անսուրբ ազգն էր, որ մինչև առ այսօր է։ Եթե խորանում ենք, նայում ենք, տեսնում ենք, մենք էլ ենք։ Բոլոր ազգերն են տենց։ Որտեղ շատ քչերն են ամեն ազգից, որ լինելու են Քրիստոսինը, որ դառնան Աստծո ազգ։ Եվ հետո կասում դուք հայտ չեք, ինքը ասելու է, ոնց որ հայտնության գրքում հրեաներին ասեց, ասում եք հրեա եք, բայց չեք սատանայի ժողովուրդ եք։ Նույնպես էլ շատ-շատերից մեզ, որ ասելու ենք հայ ենք, կասի հայտ չեք, սատանայի ժողովուրդ եք։ Եվ հայերը կլինեն նրանք, ովքեր կլինեն Քրիստոսին։ Նույն ձևի էլ հրեանը։ Նույն ձևի էլ այն ազգերը, որոնց ստեղծել է հենց իր համար, որ պետք է իրենը լինեն, որտեղ կան նաև չարագործ աստղեր, որ էլի ինքն է ստեղծել, բայց ամենը ստեղծել է իր նշանակության համար։ Նենգությունից եւ բռնությունից կփրկե նրանց անձերը, բոլոր ուղիղներին, եւ նրանց արյունը պատվական կլինի նրանց առաջին, որտեղ շատ ուղիղներ ու արդարները, որ Քրիստոսով կլինեն, անգամ նահատակվեն էլ, հա, կամ մահանան հետո ննջեն մարմնով, իրանց արյունը մեկ Աստծու մոտ պատվական է լինել, որտեղ այդ արդարությունը պահել են։ Իսկ ամբարիշները, որ միշտ եղծավորություն են անում, իրենց բերանով եւ իրանց լեզվով սուտ էին ասում նրան։ Իբր դրսից պաշտում են Աստծուն, ասում են մենք հավատքով ենք, հա, ինչպես փարիսեցիները, ինչպես մյուսները, բայց ներսով այդ կեղծավորության, նենգության, այդ ամեն ինչի մեղքը կար։ Ու միշտ դավեր էին նյութում մեկը մյուսի հանդեպ, ինչպես իրանք բոլորը դավեր նյութեցին Աստծու հանդեպ, որ մարդացել էր։ Աստված դե գիտեր, որ դավերը նյութեն, որտեղ այդպիսին են։ Եվ նաև ինչպես Մովսեսը, որ տարել էր, հա, որ պատվիրանները գնաց ստանա, նաև դավերն ուտեցին Մովսեսի եւ Ահարոնի դեմ։ Բարձրավանդակներում էլի դրեցին իրենց կուռքերը եւ Աստծո բարկությունը իջավ, որտեղ նախանձոտ Աստված է։ Տեսեք, ամեն ինչի մեջ կա, որ Աստված ունի, բայց Աստծունը արդար է։ Ինքը նախանձոտ է, տես նախանձ կա մեջ։ Բայց դա Աստծո նախանձոտությունն է, որը արդար է։ Բայց կա մարդկային նախանձ, որը մեղք է։ Բայց կա նաև Պողոս առաքյալը միտեղ որ ասում է նախանձախնդիր եղեք բարի գործերին։ Պետք է տարբերել այդ ամեն ինչը։ Միտեղ էլի Աստված տեսեք անիծում է շատ տեղեր, լիքը կանեսքներ հանած, հա։ Բայց դա արդար է, որտեղ Աստծունն է, ինքը գիտի ինչի է անում։ Բայց մեզ պատվիրում է, որ չանիծենք, որտեղ մեր անեծքը արդեն մեղք է դառնում, մենք իրանք չունենք դա անելու։ Եվ ասում է անեծք սիրող անեծքից է սատակելու է։ Եվ մնացած բոլոր այդ պատվիրանները, որ կա, որ հետո կթվարկենք, որ ինչն է արգելում։ Նույն ձևի Աստված ինքը բարկանում է, բայց մեզ պատվիրում է, որ չբարկանանք։ Բայց միտեղ կա Սաղմոսներում, ասում է բարկացեք, բայց մի մեղանչեք։ Պետք է կարողանանք այդ սահմանը պահել, որտեղ չար բանի համար բարկանում ենք, բայց մենք չընկնենք մեղքի մեջ, բայց շատ դա դժվար է, որովհետև բարկանալը շատ հեշտ տանում մեզ գցում է մյուս մեղքերի մեջ արդեն։ Դրա համար ավելի լավ է չբարկանանք, կարողանանք տենց լինել, էլի։ Ասում է Լելի Դավիթ մարգարեն ասում, դու անարգում ես այն ամենին, որ հրամաներիցդ հեռանում են, որովհետև նրանց նենգությունը սուտ է։
Հիմա առակներից եմ թվարկում, բայց մինչև թվարկելը ուզում եմ միանգամից այն 3 տողերը նորից ասել, որն է նենգամիտ մարդը։ Ով որ մտածում է վնասել, նրան նենգամիտ մարդ կասեն։ Տեսեք, քանտեղ ասցինք, որ զզվում է, ատում է այդ նենգ մարդկանցից։ Հիմա, եթե մեր ներսով ինչ-որ մեկին, ինչ-որ մի փոքրիկ բան մտածում ենք վնաս տանք, մենք դառնում ենք այդ նենգամիտ մարդը։ Չար է նա, ով նախանձավոր աչքերով է նայում։ Այս նախանձը եկավ էլի կպավ, երեսը թեքում է և անտեսում է մարդկանց։ Գիտեք, քրիստոնյան նա է, որ այս մեղքերը փնտրում իր մեջ գտնում է, ու որ ազատվի այդ մեղքից։ Բայց եթե պետք է ասենք, որ մենք ստեղ չկանք, համարենք ոչ մի մեղք չկանք, սուտ ենք խոսում, ու ստախոս ենք։ Որտեղ բոլորի մեջ էլ կանք։ Եվ Աստված ուզում է, որ տեսնենք, որ կանք, որ օգնի վերացնենք այդ մեղքը։ Ու այդ ճշմարիտ պատերազմը, որ կա, այս պատերազմները չեն, դրանք ժամանակավոր են, բոլորն էլ լռելու են։ Տերը երբ որ զորությամբ գա, դադարում են պատերազմները, դադարում են տարբեր տեսակի վեճերն ու կռիվները, բայց մեր ներսի կռիվը մինչև հիմա չի դադարելու։ Ճշմարիտ պատերազմը մեր ինքներս մեր դեմ պատերազմն է, որ հասկանանք մեր աշխարհի եսը մեր միջից հանենք, որ մնա միայն երկնայինը, աստվածայինը, որ ինքը պարգևել է մեզ, անգամ այդտեղ չասենք էլ ես, հենց ասենք ես, ուզում եմ, ցանկանում եմ, արդեն մեղքերի մեջ ենք։ Անողորմ է նա, ով չի չափարում իր խոսքը, չի զգուշանում տանջանքից ու կապանքներից։ Դրա համար ասում է ուշադիր եղիր և չափազանց զգույշ, քանզի ամեն րոպե կարող ես կործանվել։ Տեսեք, ամենատարածված ու ամենաշատ մեղքն է, որ մենք չենք չափավորում մեր խոսքը ու դառնում ենք այդ անողորմ մարդը։ Ուրիշտեղ առակացում ասում է ողորմություն չի լինելու անողորմներին։ Իսկ եթե մնանք այդ անողորմության մեջ, այդ տիպի մեղքի մեջ, մեզ չի ողորմելու Աստված։ Այսինքն պետք է զգուշանանք մեր շրթունքներից, որ շատ չխոսենք, բայց ցավոք սրտի ամեն օր, չգիտեմ ինչքան, Աստված գիտի քանակը, որ անտեղի վիրավորում ենք իրար, հա, անտեղի անգամ տան մեջ, ամուսինները, զավակների հետ, զավակը ծնողի հետ, ընկերների հետ էլ չեմ ասում, արդեն անծանոթների հետ, որ ինչ ասես իրար չեն ասում, հա, դրա համար պետք է շատ զգույշ լինենք, մեզ տանելու կործանելու է մեր լեզուն, որ մի փոքրիկ անդամը ասում է, որ մարդիկ նավերն են ղեկավարում, փոքրիկ ղեկով կառավարում են, բայց այս լեզվի վրա ոչ մեկ չի կարողանում։ Մարմնի ամենափոքր անդամն է, բայց ամենաթունավորն է, ինքը կարող է թույն դուրս շպրտի։ Հիշում եք մի անգամ ասեցի որ տիրամարը ցույց տվեցին հրեշտակները, դժոխքի հետ առաջի տանջվողները բոլորը լեզվից էին տանջվում, լեզվից այրում էին, բոլորին, որտև լեզվով սաղ մեղանչում են։ Առաջի մասը վերջացնենք, Աստված թող զորացնի մեզ, զորավիք լինի, որպեսզի փախչենք այս մեղքերից և շարունակենք հաջորդ բանի նույն թեման, նույն մեղքի մասին։ Ամեն։